Բարև հարգելի հայրենակիցներ, այսօր ձեզ խնդրանքով ես փորձելու եմ լուսաբանեմ, թե ինչ բան է երազը։ Մենք բոլորս տեսնում ենք երազներ, կամ մարդիկ իհարկե որ չեն տեսնում, քիչ քանակով, շատերս տեսնելով հետո չեն կարողանում հասկանալ, թե դա ինչ է նշանակում, ինչ է ընդհանրապես, ինչ բան է երազը, ինչ այդ բոլոր պատկերները, փորձեմ բացատրել։ Մեր բոլորակը ունի մի շարք շերտեր, որոնք մատերիալիստական չեն։ Այս շերտերը կոչվում են աստրալային շերտ։ Աստրալային շերտերն են ավելի քան 7-ը։ Կան ամենացածր շերտերը, որտեղ հավաքված են, ասենք, ինչ-որ ասենք, էներգետիկ, ասենք, սենց էլեմենտալներ, որոնք ասենք, ստեղծված են մարդկանց կողմից, օրինակ, մարդը գնում էր, ինչ-որ բան հանդիպեց, վախեցավ, այդ վախի վարկյանին նա բաց է թողում է հզոր էներգետիկ դաշտ, որը կազմավորում է, ստեղծում է այդպիսի առանց մտածելակերպի գոյատևող մի էներգետիկ էլեմենտալ, որը կարող է տեղաշարժվել, քայլել և այլն, և պաստորեն ապրում է իր շնորհիվ ուրիշներից էներգիան խլելով։ Սա ամենացածրն է։ Եվ նմանատիպ աստրալային շերտը, լինելով շատ սպեցիֆիկ, ունի իր ոչ մատերիալիստական աշխարհները, այսպես ասենք, պայմանակորեն, որտեվ բացատրելը կլինի շատ դժվար ու երկար։ Մարդ էակը, երբ որ քնում է, նրա մարմինը, կուզեք դա կոչեք մարմին, հոգի, էներգետիկ դաշտ, էական չի, ոնց կուզեք, ցանկացեք, ասեք, նա լքում է ֆիզիկական մարմինը և բարձանում է այդ շերտերը։ Համապատասխան ոչ շերտերն է բարձացել և ոչ շերտերի հետ է զբաղված, և այսինքն այնտեղ քայլում է, նայում է, տեսնում է, համապատասխան դրան նա կտեսնի վատ երազներ, լավ երազներ, կամ ասենք ուղղակի գեղեցիկ երազներ։ Այս պրոցեսի ժամանակ մարդը կարողանում է շփվել, նայել, և շատ դեպքերում ասենք պետք է հասկանալ, որ այդ շերտերի ապրելակերպը և օրենքը չի համապատասխանում մեր օրենքներին։ Դրա համար դարետար գործություն ունեն այսպիսի գրքեր, որոնք կոչվում են երազհան, այսինքն սա կարելի ասել օրենքի ձևափոխության բացատրություն, այնտեղի գտնվող մի կետը ինչ է նշանակում մեր հասկացողության մեջ։ Երազները ունեն նաև մի շատ հետաքրքիր ուրիշ բան, օրինակ գոյություն ունի կառավարվող երազներ։ Դա հատուկ դպրոց է, որը եթե դու պարապում ես և խորանում ես դրա մեջ, նպատակ ես դնում, ասենք երազումը, տեսնես ինչ-որ կոնկրետ բան և կտեսնես։ Օրինակի համար եմ ասում ձեզ, ես գիտեմ մի շարք մարդիկ, որոնք տիրապետում են այդ դպրոցին, սա սովորելու ձև է, և գիտեմ ասենք, ով էր սովորեցնում Եվրոպայում, և այդ մարդիկ ուղղակի դնելով խնդիրը, կարող էին հանկիս տեսնել այդ խնդրի պատասխանը։ Ավելին, հետաքրքիր բաներից ասենք, որ իրենք ինձ պատմում էին և ապացուցեցին դա, ես հասկացա, որ դա երևակայության խաղ չի կարող լինել։ Ու պատկերացեք, մարդը դրել է նպատակ, խոսքի օրինակ, չգիտեմ ասենք, Ռաֆիի, ասենք, Սամվել Վեպը կարդալ։ Եթե դու տիրապետում ես կառավարվող երազները, դպրոցը գիտես, ասենք դու կարող ես քնի մեջ տեսնել այդ գիրքը, և ամենահետաքրքիրն է, որ բավական է դու այդ գիրքը կազմով տեսնես, մեջի բովանդակությունը լրիվ անգիր գիտես։ Եվ ես ասենք այն մարդիկ, ովքեր կային այնտեղ, ես խնդրեցի մի շարք հետաքրքիր փորձություն արեցի, այսինքն ես խնդրեցի, որ կոնկրետ հայկական հեղինակի գիրքը գնան, տեսնեն, գան, պատմեն։ Գնացին, երկու օրից եկան երազել քնելուց հետո, և եկան և պատմեցին այդ նույն գրքերը, որ ես լավ գիտեի քաչ, այս հասկացա, որ սա մտքի խաղ չի, մանավանդ որ գրքերը հայկական են։ Խոսքը գնում է, որ դա այդ էքսպերիմենտը կատարվեց Եվրոպայում և մասնակցում էին լեհերը։ Բացի դրանից, երազները ունեն ևս մի հետաքրքիր երևույթ, երազների մեջ կարելի է չակերտներով ասած ճանապարհորդել։ Այդ ճանապարհորդելու ժամանակ կարելի նաև նպատակ դնել, որ տեսնել մեր անցյալներին։ Եթե լավ նկատել եք բոլոր, շատ դեպքերում մենք մեր անցյալներին տեսնում ենք ժամանակ առ ժամանակ, և ասենք, ասում ենք, վայ, մամայիս դեմքը լավը չի, որտեվ հենց տենում եմ մի թարսության եմ հանդիպում, կամ ինչ-որ մի բան, դա ոչ թե մամայի դեմքը վատն է, այլ մայրիկը զգուշացնում է ձեզ, որ զգուշ լինեք, որովհետև ինչ-որ տհաճ բան եք ես սպասում։ Եվ հակառակը ասում են, օրինակ, հայրիկիս տեսան, ես լավ, ամեն ինչ լավ կլինի, նույն ձևի զգուշացնում, որ ամեն ինչ լավ կլինի։ Երազների հիմունքներում դրված են մի քանի բաներ։ Այդ ժամանակաշրջանում, երբ որ մարմինը թողնում է և բարձրանում է աստրալային շերտերում,
պրակտիկորեն նրա ուղեղի աշխատանքը ասում է շատ է սպեցիֆիկ մի վիճակի։ Բացին այն, որ կարող ես ճանապարհորդել, քո ուղեղը կարող է նաև սկսել գործել մի լրիվ ուրիշ հաճախականությունների տակ, որի ժամանակ, խոսքի օրինակ եմ ասում, շատերը նկատել եք, դու կարող ես սկսես երաժշտություն լսես, որը երբեք ծանոթ չես։ Դու կարող ես լսել ինչ-որ տեքստեր, որի մասին գաղափար չունես։ Դու կարող ես տեսնել մի այնպիսի ֆանտաստիկ բաներ, որի ծանոթ չես, եւ դա քո ուղեղի երևակայությունից դուրս է, որովհետեւ դու գիտես, թե քո ուղեղը ինչ կարող է ցավալ աշխատացնել եւ ինչ կարող է ստեղծագործել, բայց ցանկ այդ բոլորը այնքան են անսպասելի, որ շատ դեպքերում տեսնելով դու ինքդ զարմանում ես, որ այսպիսի բաներ գոյություն ունեն։ Փորձեմ մի քանի զարմանալի բաներ ասեմ, որը օգտագործում են ժողովրդի կողմից։ Սա մոգություն չի, ես չեմ իմանում սա ինչը, բայց աշխատում է։ Օրինակ, չնայած ես չեմ ուզում սա ասեմ, եւ վաղը բոլորը գնան սկսեն դա անել, սկսեն գործեր մանգալ եւ փորձել սա իրագործելու, ես նույնիսկ չեմ նշում, թե գործի որ տիպն է սրա համար աշխատում, բայց կա այսպիսի մի ձև. Եթե ուզում ես համոզվել, կոտիկինը քեզ դավաճանում է թե ոչ, բավական է մի հատ գործ, կոնկրետ գործ կա, բերես դնես նրա կրծքի ավանդակին, քնած ժամանակ, եւ ինչ հարց հարցրեցիր, նա քեզ անկեղծ կպատասխանի, ճշմարտությունը։ Եթե քնած տղամարդուն կամ կնոջը շկուտների ծայրերից թուլ բռնես եւ նույնպես հարցեր տաս, նա նույնպես քեզ կպատասխանի անկեղծ, թե ինչ է կատարվում։ Նույնը աշխատում է նաեւ ոտի բութ մատերի ծայրերից, եթե բռնում ես, նույն էֆեկտը կա։ Ընդհանրապես, եթե ուզում եք կառավարեք երազների եկած ինֆորմացիայից, քանի որ ասենք երազներ կան, որ տհաճ են եւ չես ուզում, որ դա լինի, եթե տեսնում ես տհաճվան, պետք է դրան զրոյացնել։ Հաճելի բանը պետք է ավելի ուժեղացնել։ Ինչպես է դա արվում։ Երազը գործում է 14 օրվա ընթացքում, այնինչ տեսել եք։ Եթե տհաճ բան եք տեսել, ապա պետք է մինչև ժամը 12-ը ցերեկվա որևիցե մեկին պատմել։ Երազներ ունեն հատկություն, եթե միշտ ժամը 12-ը պատմում ես, նա իր ուժը կորցնում է։ Եվ իհարկե, եթե վատ բան եք տեսել, միշտ 12-ը պատմեք, նա իր ուժը կկորցնի։ Եվ հակառակը, եթե լավ բան եք տեսել, ոչ մի կերպ չկիսվեք միշտ ժամը 12-ը։ Հակառակ դեպքում նա իր ուժը կկորցնի։ Եթե ձեր կողքը ոչ մեկը չկա, ասենք մի մարդ չկա, որի հետ կարող եք կիսվել կամ պատմել, որպեսզի երազը, վատ երազը չեզոքանա, ամենահասարակ ձևը, որը կա, վերցնում եք մի բաժակ ջուր, սկսում եք այդ մի բաժակ ջրին պատմել այդ երազը, որից հետո լցրեք, բաց թողեք, թող գնա, եւ հետեւից մի երկու բաժակ էլ լի ջուր բաց թողեք, որ սա գնա, ինքը կկորցնի իր ուժը։ Քանզի այս թեման, որ շոշափեցինք, ես ուզում եմ գումարել եւս մի թեմա, որ ինձ խնդրել էին խոսել, խոսքը գնում է ամուսնական դավաճանության մասին։ Գիտեք, իմ մոտ այն տպավորություն է ստեղծում, որ մեր ազգը ընդհանրապես սուրբ գրքերը չի կարդացել, այսինքն ավետարանը չի կարդացել, նոր կտակարանը։ Այնտեղ Հիսուսը շատ կոնկրետ խոսում է դավաճանության մասին, միգուցե սա շատերին դուր չգա, որտեղ հայերի մոտ հիմա դավաճանությունը դարել է դա, որպես ասենք, մոդայի պես մի բան։ Նոր կտակարանում ասվում է, որ այն կինը, որը դավաճանում է ամուսնուն, նա շնություն է անում, եւ այն տղամարդը, ում հետ նա կապվում է, նույնպես շնություն են անում, եւ նրանք անում են ամենամեծ մեղքերից մեկը, որը վերևում գնալուց հետո չի ընդունվում եւ չի արդարացվում։ Հետաքրքիր է նաեւ, որ այս բոլորի մեջ նաեւ նշվում է, որ տվյալ կինը նաեւ լինում է դատապարտված, իսկ եթե տղամարդը ունի ընտանիք եւ նույնպես զբաղվում է դավաճանությամբ, նույնպես զբաղվում է շնությամբ։ Հետաքրքիր բաներից այս բոլորում նաեւ, որ մենք օրենքներով ընդունել ենք մի շատ բաներ, որ կարելի է բաժանվել, կարելի է, չգիտեմ, ամուսնալուծությունը համարել չեղյալ եղալ, եւ համանում ենք, որ դառնով ամեն ինչ ավարտվեց, ոչ, որտեվ այդ պիտակը մնում է ամբողջ կյանքի մեջ եւ գնալուց հետո պատասխան ենք տալիս։ Եթե տվյալ զույգը ամուսնությունը ձևակերպել է եկեղեցու կողմից, ամուսնալուծությունը նույնպես պետք է չեզոք հայտարարվի եկեղեցու կողմից։ Եկեղեցու կողմից միակ դեպքը, երբ ընդունվում է, երբ ամուսնալուծությունը հաստատվում է, դա նախև առաջնայա, եթե զույգերից մեկը դավաճանել է։ Այդ դեպքում կարող մնացած բոլոր դեպքերում եկեղեցին ամուսնալուծություն չի անում։ Շատ դեպքերում կան երազներ, որ նույն մարդուն տեսնում ես ամեն օր, եւ շատերը խուճապի մեջ են, ինչ է դա նշանակում։ Ես հենց օրինակ բերեմ ձեզ, իմ երիտասարդ տարիներին կար մի
աղջիկ, որի վրա մինչև ականջներից ծայրս սիրահարված էի։ Խորհրդային տարիներին կարմի տարօրինակ օրենքներ, որ դու պետք է բարձրագույն ունենաս, եթե մեր աղջիկը բարձրագույն ունի, դու չունես, մենք մեր աղջկան չենք տակ, և հակառակը։ Այնպես ստացվեց, որ ես այդ ժամանակամիջոցում ընդամենը տեխնիկում էի ավարտել, իսկ այս աղջիկը բարձրագույն էր ընդունվել էր բժշկական ինստիտուտ, մեզ արգելում էին հանդիպենք, ես կտա մի շատ հետաքրքիր լուծում, գնացի դիմում գրեցի, որ ինձ թույլ տանես, որպես ազատ ունկնդիր նստեմ դասընթացներին, իհարկե դա չէր պատճառը, ուղղակի ամենակիչը մենք 7 ժամ իրար հետ նստացինք նստարանին և սրանով ինչ-որ ձև գոհ էինք։ Ինչևէ, այդ աղջկանից չտվեցի, ես բավականին ծանր տարա այդ բոլորը, և անցավ մոտավորապես 30-35 տարի, ես այդ ժամանակ արդեն Հայաստանում չէի բնակում, և մի գիշեր տեսա այդ անձնավորությանը, զարթնեցի շատ հետաքրքիր զարմացած, որտեվ տեսնում էի իրեն շատ երիտասարդ, ինչպես հիշում եմ, ինչևէ, քնեցի, մյուս օրը նույնը, և գիտեք ինչն է հետաքրքիր, նույն երազի շարունակությունն եմ տեսնում, միջի անգամ գիշերը զարթնում եմ, նույնպես պարկվում քնում եմ, շարունակությունը տեսնում եմ։ Մի ամիս այսպես տևեց, և ես զգացի, որ ինչ-որ բան այնպես չի։ Կապվեցի Հայաստան ընկերներից, խնդրեցի փորձել գտնել այդ աղջկան կամ հեռախոսի համար ինձ հայտնեն, մեծ պատմություններ եղավ, որտեղ պարզվեց ինքը ամուսնացել է, 2 բալիկ ունի, ամուսնալուծվել է, գնացել է Միացյալ Նահանգներ, այնտեղ մի քիոսկով գտանք, ու ես զանգահարեցի, շատ հաճելի, ասեցի բարի օր, Կարեննա, ես աղջիկաս, վա ինչ լավ ա զանգես, թե գիտես ինչքան ժամանակ ա քեզ ուզում եմ գտնեմ, ասի պատճառը, ասեց, գիտես ինչ կա, երիտասարդեի ծնողներիս հնազանդ է, բայց ես համարում եմ, որ սխալ եմ գործել և քեզ բավականին ցավ եմ պատճառը, ուզում էի ներողություն խնդրեի, ասի ոչ մի պրոբլեմ չկա, ամեն ինչ նորմալ, դրանով երազը հանգստացավ, հենց որ եթե տեսնում եք մի երազ կրկնվող է, հետո ես իմացա, պարզաբանեցի, որ շատերն են այս ճանապարհով եղի և լուծումը մենակ սա է, որ շատերը ուղղակի, եթե տեսնում ես ինչ-որ մի բան կրկնվեց, ուրեմն պետք է անպայման մի հատ այդ մարդու հետ կապնվես, պարզես ինչ է, որ հանգստանա այս վիճակը, այս պրոբլեմը դուրս գա։ Ուզում եմ նաև այսօր խոսել կլինիկական մահի մասին, ինձ խնդրել էին, որ ես պատմեմ այդ բանի մասին, մի բան խնդրեմ միջև այս թեմային, ինձ մեծ քանակով նամակներ են գալիս, և մարդիկ մշտական խնդրում են, որ ես ասեմ այս հիվանդությունը ոնց բուժենք, այն հիվանդությունը ոնց բուժենք, եթե ես նստեմ ասենք, սկսեմ մենակ դա ասել, ուրեմն մենք ոչ մի բանի մասին չենք խոսի, ես խնդրում եմ այդ թեմաները դրեք մի կողմ, մեր հաղորդաշարի նպատակը նա չի, թե ասենք ով ինչով բուժվի, այն ինչ ես գտնում եմ, որը արդիական թեմա է, ես այդ տեղատոմսերը կտամ։ Այսօր ես ուզում եմ խոսեմ կլինիկական մահի մասին, ինչ է դա։ Նախ և առաջ գոյություն ունի մի շատ հայտնի գիրք, որը դուրս էր եկել մոտավորապես 70-ականների վերջերին, դա Մուրզի հեղինակի «Կյանքը մահից հետո» կոչվող գիրքն էր։ Նա նկարագրում է ավելի քան 28,000 դեպքեր, երբ մարդ են գնելով կլինիկական մահի մեջ, ընդհանուր մինչև 28 րոպե մահացած վիճակում և հետո վերակենդանացվում է և նա պատմում է, թե ինչ է տեսել։ Ես իմ կյանքի ընթացքում ունեցել եմ այդպիսի, ասենք, հնարավորություն, ես մի 5-6 հոգու մարդու հանդիպել եմ, որոնք ապրել են կլինիկական մահը, և ես ընդհանրապես ինքս բնավորությունն եմ, ամեն ինչ ճաշվեց չեմ ընդունում և չեմ հավատում, ես պետք է դա շոշափեմ, պետք է ստուգեմ, նոր կարող եմ վստահ խոսել։ Երբ իրենք պատմեցին շատ համառոտ, թե ինչ են վերապրել, նախ և առաջ սկսենք Մորզի նկարագրություններից, նա կլասիկ ձևով նկարագրում է, որ բոլորն էլ մայից հետո նախ և առաջ տեսել են իրենց մարմինը պարկած վիճակում, ինչ էր կատարվում շուրջ շրջակայքում, ինչ խառնաշփոթ էր կամ բժիշկները ինչպես էին պայքարում կյանքը վերադարձնելու, որից հետո ոնց որ ինքը անջատվում է, դուրս է գալիս և ուղղվում է դեպի վերև, վերև ուղղվելու ժամանակ մտնում է մի այսպիսի, ասենք, մի թունելի մեջ, որտեղ արագությունը շատ բարձր է, շատ խելագարգ, մինչի անգամ մի քիչ շունչը պահում է, այնքան հուզիչ է, որից հետո դուրս են թռնում և աչքի առաջ կանգնած է մի մեծ, մի քիչ ձվաձև, լույս արձակող մի ինչ-որ բան,
Եվ մարդկանց մեծ մասը մի մաս ասում է, որ սա ըստ երևույթին Հիսուսն է, մի մաս ասում է, որ սա ըստ երևույթին Կերտիչն է, տարբեր կարծիքներ են հայտնում։ Նույնը պատմեցին ինձ այդ 5-6 հոգին, և սա խորհրդային տարիների ժամանակ էր։ Մենք արեցինք մի քանի հատ շատ հետաքրքիր էքսպերիմենտներ, դա արվեց ուրեմն Մոսկվայի տակ 70 կիլոմետր քաղաք հեռավորության գտնվում էր մի փակ քաղաք, որը զբաղվում է ռադիոֆիզիկայով, և ընդդեմի մասնագետների հետ, նաև բժիշկների հետ կատարվեց փորձ արհեստականորեն մարդուն մտցնել կլինիկական մահի մեջ։ Այդ էքսպերիմենտը հաջողվեց, մենք արեցինք դա մոտ արդեն 8-9 անգամ տարբեր մարդկանց հետ, չնայած ընտրել ենք այն մարդկանց, ովքեր պետք է աշխատեին։ Բոլորը նկարագրեցին նույն բանը, իրենք ոչ մեկը մյուսին չէր ճանաչում, որ այդ էքսպերիմենտի մեջ էլի մարդիկ էին մասնակցում։ Բոլորը նկարագրեցին նույն ճանապարհը, բայց մեր խնդիրը դրված էր ուրիշ բան։ Ըստ Մուրզիի գրքի, երբ որ գնում ես այնտեղ, հասնում ես, և եթե այնպես է ստացվում, որ դու դեռ ժամանակից շուտ ես եկել, հենց այդ կլոր, ասենք լուսապայծառ, չգիտեմ ինչպես անվանենք, նա ասում էր, որ դեռ շուտ է, վերադառնալու ես։ Եվ նրանք վերադառնում են, մտնեին, ասենք մարմնի մեջ, և նորմալ, ասենք շունչը գալիս էր տեղը, մարդ շարունակում էր ապրել։ Մեր նպատակը ուրիշն էր, մենք շատ էինք հետաքրքրված, թե այդ լուսապայծառը ինչ է։ Բոլոր այս մասնակիցները գնացին և համար առաջի հարցը որ տվել էին, թե արդյոք դու հայրն ես, արդյոք դու Հիսուսն ես, արդյոք ինչումն է բանը, ով ես։ Բոլորը եկան նույն պատասխանով տալով, որ ասելով ոչ, ես ոչ Հիսուսն եմ, ոչ հայրն եմ, այլ ուղղակի ինքը, այսպես ասած, ես չեմ մանում այդ հարցը ոնց ձեզ թարգմանեմ, գուցե կփորձեմ ռուսերեն ասեմ, որովհետև ինքը ներկայացավ որպես կոսմիչեսկի կուրատոր, տիեզերական կուրատոր, ասենց կարելի ասել, նոր իրենից հետո, երբ որ արդեն որոշված է, որ չէ, նա չպտի վերադառնա, նոր ուղղվում են առաջ, և հետո արդեն կբարձրանան այն շերտերը, որի մասին մենք մտածում ենք։ Հետաքրքիր էր ինքսինքյան այդ փորձը, որովհետև դրանից հետո նաև ստեղծվեց մի սարք, որի շնորհիվ փորձում էին մարդուն մտցնեն կիսա, ասենք, մահացած վիճակում, կիսա, ասենք, նմանատիպ վիճակում, որի ընթացքում ինքը դառնում էր նաև կառավարիչ և կարող էր, ասենք, շրջակայել տիեզերքի տարբեր կետերով ինչպես ցանկանար։ Այդ փորձերը շատ կարճ ժամանակում կդադարեցրինք, որովհետև երբ որ գալիս էին, նրանց ուղեղը այնքան լարված էր և շատ դեպքերում այնքան սուր վիճակները, որ հասկացանք, որ սա կարող է մարդու առողջության վրա լուրջ ազդել, ընդհանուր մինչև հոգեկան հիվանդությունների դադարեցրեցինք։ Բայց այնինչ գալի պատմում էին, անկեղծ ձեզ ասեմ, մենք որպես ընդամենը լսողներ, մենք ինքներս քարացած էինք, թե ինչ ձևի բաներ կան։ Չեմ պատմի ձեզ, ելնելով հենց այդ վիճակներից, որովհետև ճիշտ հասկացեք, հաղորդաշարը նայում են տարբեր մակարդակի մարդիկ, և ես չէի ցանկանա այն մարդիկ, ովքեր ասենք պատրաստ չեն, այս մտքերը իրենց ավելի հեղաշրջեր։ Ես այսօր, ինչպես միշտ փորձում եմ պատասխանել ձեզ մի քանի հարցերին, ինձ հարց են տվել, ինչպես կարելի է բուժել զոբը, այսինքն ուրիշ ձևի ասած վահանագեղձը։ Շատ-շատ տարիներ առաջ, ես այն ժամանակ երևի մի 14-15 տարեկան երեխա է, և իմ մայրը ուներ այդ պրոբլեմը, պրակտիկորեն ոչինչ չէր օգնում, ես հիշում եմ, նա փորձեց գնալ վիրահատելու, չստացվեց, որտեղ ճնշումը ցածր էր, հրաժարվեցին վիրահատելուց, և այլն, և այլն, և մայրը ստարապում էր, մանավանդ իրեն մոտ, վահանակեղծը մինչև անգամ այսքան մեծացած էր, աչքերը դուրս պրծած էին արդեն, և շատ հանկարծակի մեր ծանոթներից մեկը ասեց, որ նորարեշում մի հատ տղամարդ կա, որը ունեցել է այդ հիվանդությունը, փրկվել է, գնացինք, ծանոթացանք, դեղը տոմսը տվեց, մայրիկս 15 օր է դեղը խմեց, 15 օր հետո մայրիկս ոտի կանգնեց։ Դրանից հետո ես ինչքան հիշում եմ, ինչքան դեռ մայրս կենթանի էր, ով այդ պրոբլեմը ուներ, գալիս էր, պատրաստում էր, տալիս էր այդ դեղը, հետաքրքիր նաև, որ թե ցածր աշխատանքի, թե բարձր, ասենք, աշխատանքի դեպքում վահանագեղձի նա բերում էր նորմալ վիճակում։ Ասում եմ ձեզ, դեղատոմսը, չնայած մի քիչ պրոբլեմներ կստեղծվի, որովհետև խորհրդային տարիներին, երբ որ աշխատում էր հայտնի Նաիրի կոշիկի գործարանը, և կաշիները մշակում էին հենց տեղում, ուրեմն Հունաստանից բերում էին ծովային սպունգ։ Սա մի սպեցիֆիկ, ասենք, ջրային կենդանի էր, որը լինում էր մոտ տարբեր մեծության, տափակավուն,
ինքս էլ նման էր մի քիչ փշոտ մի բանի, ամենալավը համարում էր նա, որ ուներ մուկ շականակագույն երանգներ, և ասենք խնդրում էինք ընդեղ պահեսներից, դրանով մշակում էին կաշին, ինչ-որ փայլիցնում էին, թե ինչ էին անում, ինչ-որ սենց մի բան էր, մենք ինչ-որ ձևով, ոնց որ ասենք խորհրդային տարիներին կար, ինչ-որ մեկին փող էինք տալի, բերում էին, մենք մի քիչ տալիս, ինքը շատ թեթև մի բան է, այսինքն մոտավորապես 100 գրամ կարող է այսքան մեծության բան լինի, եթե կարող եք Հունաստանում դա գտնել, որովհետև ես վերջի տարիներին ու խնդրել եմ, որ Հունաստանից բերեն, որ դա այդ տեղը պատրաստեմ, ինքը պետք է լինի չմշակված, սա շատ կարևոր բան է, Հունաստանում դուք կգտնեք արդեն մշակած մաքուր վիճակում, որը վերցնում են ուղղակի օգտագործում են ամանեղեն լվալու համար եւ նմանատիպ բաներ, չմշակված, եթե հոտ եք քաշում, սպეციფიկ յոդի հոտ ունի, եւ որ սենց փորձում եք սեղմել, մեջը խխունջների ինչ-որ փշրանքներ կան եւ ավազի փշրանք կա, սա է մենակ օգտագործվողը, վերցնում են դա, կտրատում են շատ մանր կտորիկների վրա, որից հետո ոնց որ ասենք ժամանակին սուրճն էին բովում, գցում ենք մի sense թավայի մեջ, գցում ենք բովել, երբ որ ինքը ընդունում է մի քիչ գույն, ասենք մոգ շականակագույն, վերցնում ենք ափերի մեջ, եթե sense տրորում ենք, ինքը փշրվում է, հետո ինչը լրջի այրվե, չի բովվե, նորից ենք գցում, այսպես 100 գրամ պետք է դա մշակվի, որից հետո պետք է ունենք շատ մանր մաղ, որով մաղում եք, եւ այդ փոշի մեջից ասենք այն ինչքան խխունջի կտորներ, ավազ-մավազկա այդ բոլորը հանում ենք, թափում ենք դեմ, այս քանակին պետք է ավելացնել 100 գրամ սև պղպեղ աղացած եւ 100 գրամ սև, այսինքն նորմալ սուրճ, լավ բարձր որակի սուրճ, բոլորը խառնում ենք իրար, ամեն առավոտ մոտավորապես դիվերսնենք մի թեյի կթալ փոքրիկ սարիկով, շատ բարձր սարիկ չլինի, դնում ենք մեր բերանը փոքրիկ քանակներով, ուղղակի սկսում ենք թգոտել եւ կուլ տալ, շատ տհաճ բան է, վերջացնելուց հետո այդ չափը, հետեւից պետք է խմել 1 բաժակ գոլկատ, 15 օր հետո պրակտիկորեն ամեն ինչ վերջացնում է, չնայած այն ծերուկը, որ տվել է այդ դեղաթոմսն, ասես որ պետք է 15 օր խմբի, հետո 15 օր դադար տրվի եւ եւս 1 անգամ կրկնվի, ինձ նաև խնդրել են պատմել, թե ինչ դեղամիջոցներ կան պարազիտների հետ պայքարելու համար, առաջի հոյակապ աշխատող դեղամիջոցը, որը կա, բուսական դեղամիջոցը, դա օշինդրն է, դառը օշինդրը կամ յավշան ավելը, նրան պետք է վերցնել 1/3 թեյի կթալով եռացրած ջուրը լցնել վրան, կամ մի հատ ապսեյով փակել, որ մնա 25 րոպե, քամել եւ դրանից հետո ուղակի գունկում խմել հով վիճակում օրը 1 անգամ անոթի, շատ կարևոր մի բան, բոլոր պարազիտների դեպ աշխատելու ժամանակ բոլորը ինչ ստեղծում է շաքարի բաղադրություն պետք է հանել, քանզի որ նրանք մեծամասնությունը սնվում են շաքարի, այսինքն գլուկոզայի շնորհիվ, այդ իսկ պատճառով բուժման ընթացքում պետք է վերացնել հաց, հացեղեն, պետք է վերացնել կարտոֆիլ, սուրճ, պետք է վերացնել քաղցր մրգեր, այդ նույն դեղատոմսերից, որը շատ լավ օգնում է, դա հետևյալն է, վերցնում ենք սովորական պոպոկը, երբ դեռ նա կաթնային է, աղում ենք, քամում ենք, ջուրը հանում ենք, այդ հեղուկին ավելացնում ենք սպիրտային արդեն պատրաստված ակնամոմի կոնցենտրատ, ակնամոմ պետք է պատրաստենք այն վիճակով, որ 30% ակնամոմ եւ 100% պետք է լինի սպիրտ, բժշկական սպիրտ պետք է թողենք գոնե մնա 1 ամիս, որից հետո վերցնում ենք միայն հեղուկի մասը, շաղաղում ենք իրար, դրան գումարում ենք նաև այնպիսի մի քիչ հազվադեպ բան է ճարելու նպատակով, բայց երևի կարելի է ճարել, դա ոսկի արմատն է, Ռուսաստանից պետք է ճարել, դնում ենք նույն հեղուկի մեջ, մնում է 25 օր, այդպես պահում ենք, եւ այս հեղուկը հանում ենք եւ խմում ենք օրեկան 2-3 անգամ 25 կաթիլով մաքուր ջրի մեջ, այն որ դեղորայքը լավ է եղել, երբ որ կաթացնեք, կտեսնեք, որ նա կընդունի ոչ թափանցիկ դեղին գույն, ուրեմն ամեն ինչ նորմալ է, այսպես պետք է խմել 25 օր եւ պրակտիկորեն կարելի է մաքրել, յուրահատուկ դեղատոմսերից մեկը, որը նույնպես օգնում է պարազիտներից ազատվել, պետք է 3 օր ուտել, ինքը վաճառվում է Ռուսաստանից բերված Սելց Ատլանտիչսկայ մարինովանը, ուրեմն պետք է 3 օր ուտել միայն այս ձուկը եւ սև հացի հետ,
պրակտիկորեն այնինչ կգա ձեզ այնց կթեպի կսարսապեք։ Ներևի այս մի քանի հոգնական խորհուրդները, մնաք բարով։